ստալայն համովջուր պատմական աղբյուրից հայաստանի հանրապետության քաղաքացին դուգանկի մատերիալ չի անդիմադիր նիկոլ Փաշինյանը ը երգեն դիմադիր նիկոլ Փաշինյանը շատ ճիշտ էր հայաստանի հանրապետության քաղաքացին դուգանկի մատերիալ չէր բայց վարշչապետ Նիկոլ Փաշինյանի օրոք Հայաստանի հանրապետության քաղաքացին դարձավ ծուգանկի մատերիալ, Հայաստանի հանրապետության քաղաքացին դարձավ ծեծի մատերիալ, Հայաստանի հանրապետության քաղաքացին դարձավ հայրենազեկման, ուներզրգման, սփունվելու, գերեվարվելու մատերիալ, եւ հետո Նիկոլ Փաշինյանը ես ամեն ինչը հավաքեց ու ստեղծեց բարեկներին որբիսի հայաստանի հանրապետության քաղաքացուն տุกանեն, ծեծեն, սփանեն, կողոպտեն երբեմն էլ թմրանյութեր վաճառան։ Բարև Ձեզ։ Ձավոկ վերջի ամայրը 5 տարին մենք բոլորս դիդագիտից հայերս ապրում ենք շատ ծանր ժամանակներ, երբ մեզանից փողը արփու սկսեցին խլել եւ մեր հայրերիկը եւ մեր արժանապատվությունը եւ մեր ոչտիներին Ա, այդ մասին շատ եմ խոսվել։ Այսօր Հայաստանում ստեղծված արահեղ ճգնաժամային վիճակում, արահեղ անվտանգային ճգնաժամի վիճակում հայտնվելով հանդես, ես այսօր ուզում եմ մի փոքր խոսել նաև ոչ քաղաքական շատ կարևոր մի բանից, որը կոչվում է բարեկներ։ ես ընդտածքում ենք շատ խոսեցինք իրենց թույլ տված այլանդակություններից Վերջերս նաև իմ ընտանիքի նկատմամբ իրականացված սրբապապ զուստունից, դմրանյութեր վաջառելուց, ծեցից, աբոյնություններից, ինչպես նաև Հայաստանում օրեր առաջ տեղի ունեցած ողբերգական դեպքից։ ես այսօր ուզում եմ առանձնահատուկ խոսել Հայաստանում տեղի ունեցած ողբերգության մասին։ Եվ ինչի եմ ընտրել այս ֆորմատը, որովհետև նաև այս կենտանի խոսքը uzumem ughel arachi hertin naev bolor narants ovqes es padu hastnerin qapetin mer qrti pocortem hets skzbits anradarnal arachi hertin vosteganutyan marti 13-in taratsats havostagrutyana vorter asvumer vor hrastani vanaturt khagamasum kishera yedele ahasak megnelen parekner ayn ueted vostigan ner hertov hima անդրադառնամ իրենց ներկայացրած բոլոր կետերին։ Մասնավորապես հոստիկանության հաղորդագրության մեջ նշվում էր, որ քաղաքացին կնացել է կողություն կադաղելու։ Հիմա ուզում եմ միանգամից հարցս ուղղել հոստիկանության պետին կամ արդեն ներքին գործերի նախարարին՝ պարոն վայ Ղազայան։ Իսկ ինչի՞ց էք վստահ, որ այդ քաղաքացին կնացել էր կողություն անելու։ Չէ՞ որ այդ տարածքում կողանալու ոչինչ չկա։ Եղել են լկված կոմեր, եղել է լկված մարակ, եւ առհասարակ ովeve բան չի եղել, որով դուք կարող եք այդ մարտուն մեղադրել գողության մեջ։ Գիշերվա ուշ ժամ։ Հնարավոր է, չէ, օրինակ այդ մարտը ունենալ բնական քարիք, բնական պահանջ։ Եվ ասացք գնացել է օրինակ, կներեք, ոչ յետերային Փարիզ համար չիշիկ անելու։ Որովհետեւ այդ մարտը ովeve բան չի կողացել։ Չկա որևէ հիմք կասկածելու մտածելու որ այդ մարտը բան է կողացել եւ առ հասարակ ծերես տված հաղորդագրությունը շատ նման էր ծերեն համադասարանցու հայտարարությունը որ ազատ գյուղում երբ մարակը վառվեց 15 տղա մահացան ծերես այդ տղաների տիագները չեն հանել այդ տարածքից եւ ծեր համադասարանցին կառավարության դիստի ժամանակ արդեն հայտարարել էր որ այդ դեպքը ասես թե թե վառարանը פורצלեն վառել եւ այլն։ Այնուհի ծավի այստեղ դուք եք ասում, գնացել էր գողության։ Եվ ես եւ շատ շատ երես բնդում ենք, որ այդ մարդը գողության չեր գնացել։ Գնացել էր այլ պահանջի համար։ Գուցե ճիշտի կանելու, գուցե այլ պահանջի, բայց այդ մարդը գնացել էր այլ գործողության համար, այլ կարիքի համար։ Հետո ոստիկանության տված հաղորդագրության մեջ նշվում է, որ այդ մարդը կացինով զինված է ելել եւ չի ընտարգվել բարեկներին։ Օրինակ ըստ լուրերի, նույնիսկ եթե որ դեպքից հետո իր հարազատներին ծույց են տվել, ինչ որ տեսանյութ էր, այդ տեսանյութերում բացարձակապես այդ մարդու ցերքին կացին չի եղել։ Այդ մարդը եղել է վիրավոր եւ եղել է հայոյ ելող։ Ու կացինն էլ իրենից հեռու են դetzt եղել։ Եվ ըստ ահբուների, ըստ լուրերի, պարոն Վահեգազարյան, այդ մարդը երբ որ իրեն կրակել են, իրա ցերքին կացին չի եղել։ Ո՞տեմի՞ջ էդ պահը ա եղել է, բայց ոք էլ շատ լավ գիտեք, որ կրագոցի պահին էդ մարտու ցերկին կացին չի եղել։ Բայց ծեր հավորտագրության մեջ նշվում է, որ ինքը չի ընդարգվել կացինով փորձել է մարդկան սպառնալ։ Նույնիսկ եթե կացինով կա, սպառնում էր 15 հոկով հաստատ կգտնեին ծև էդ կացինը վերցնելու առավել եւս որ իրենք պատրաստված પરાբաց ոստիկաններ էին։ Եվ ես ուղղ խնդրում եմ պատասխանեք, կրակելու պահին այդ մարտու ցերկին կածն եղել է, թե չի եղել։ Հետո հաղորդագրության մեջ նշվում է, որ երկու գնդակ, երկու անգամ, այսպես օդի մեջն է, է կրակվել, եւ մեկ անգամ կրակվել է այդ մարտու վրա։ Իսկ կարող է հաղարակ նեղը։ Որովհետեւ օրինակ ես ունեմ ինֆորմացիա, հասել են լուրեր, որ այդ մարտու վրա մի հrazենային վնասվածք չի, այլ երկուսն է։ Հասկանում եք երկու հrazenային վնասվածքի հատված, ընդ որում կրծքավանդակի շրջանում։ Օրինակ, եթե լինելով պրոֆեսիոնալ, չլինելով ոստիկան, ես չդրա վասկանում եմ, որ հասա զերծելն ու կարելի կը քaragել նաև ոդկի։ Ոնց է ստացվում որ քaragել եք այդ մարտու կրծքին։ Ընդ որում երկու հrazenային վնասվածք, այսինքն քaragվել է երկու անգամ։ Այսինքն ի՞նչ ստասում է որ նաև Ctrl+D եղելա այսպես ասած ինչեվ է, է շատ հետագիր հարցեր անընդհատ այդպես առաջանում են հետո նաև ըստ ուրերի այդ մարտուն առաջի բujօգություն չի ցույց տվել այդ մասին վկայում է նաև այն հանգամանքը որ երբ այդ մարտուն տիահերձանից վերել են շուգարվորելու այդ մարտու ցերկերի վրա եղել է ցեռնաշխտաների տեղ Ավելին ասեմ, Հայաստանում պատրաստվում է խոսակցություններ ու շատ հիմնավոր, որ այդ մարտուն կրակելուց հետո ցեռնաշխտաներ են հացրել եւ կաբել են տարածվում գտնվող զապորներից։ Այսինքն, այդ մարտունը կադմամբ ոչ միայն բժշկական առաջի բուժօգնությունը չի ծուցաբերվել, ինչը դուք անընդադեպ բարձացանու եք, որ ձեր ծառերն ները համապատասխան դասընթացներ, առաջ ու օկնություն եւ այլն, իհարկե ոչ ոք դրան չի հավատում, որովհետեւ եթե ձեր ղարակները ընտունակ լինեին կոնե առաջ ու օկնություն սովորելու, իրանք կկերադասեին կանալ թե գուզանասնաբուժ աշխատել, բայց ոչ մի դեպքում չաշխատել ղարակ։ Որովհետեւ այսօր ղարակը դարrell է Հայաստանում ամենաանпадվաբեր երկրորդ պաշտոնը, առաջինը վարչապետի պաշտոնն է։ Հիմա այդ մարդու церկերը, որ շխտաելեք, իրենց ասենք այսպես անօքնական վիճակում կախելեք զաբորներից։ Եվ դրանով էս մարդում ավելի արագացրելեք։ Սա mass-ով միշտ բան անում եք։ Խնդրում եմ, էս mass-ով է պատճառելեք։ Այս արդյոք դուք իրենք ավել եք զաբորներից, եթե չէ, վիրավոր մարդու церկերին, որտեղից են հայտնվել ծեռնաշխտաների հետ կեր նաև էլ 0 ախտուորներից բաժաբժշկական փորձակությունից եւ այլն դիահերզանից ավելի շուտ որովհետեւ պաշտոնական տարաբժշկական փորձակություն կարծեմ երբեւս չեք տվել այդ մարտուցանոտը կոդավորվել է ինչի արցունքում է, է կոդավորվել այդ մարտուցանոտը Մենք իհարկե դեպքից առաջ ինչ որ հանգամանքներում, որովհետեւ եթե դեպքից առաջ այդ մարդու ծնոտը կոդրված լիներ, ինքը հաստատ չէր կարողանալու ձեզ հայոել։ Հետևաբար ձեր աշխատակիցներ են կոդրել։ Կամ ցույց եք խոսում, այդ մարդը ցես չի հայոել եւ հագարակ որեգ կորձողություն չի արել։ Հիմա հենքնում եմ, հաստատ ասեք, ինչու է այդ մարդու ծնոտը կոդրված։ Ինչու էր մարտուտի AI-ի վրա կումբը բացված։ Բազմատիպ բռնության հետկերով։ Ամբողջովին այդ մարտու վրա երևի 1 կիլոգրամից ավելի կռեմեն օգտագործել։ Որպեսի կարողանա վերկերը թակցնել։ Հիմա ուզում եմ նաև անդրադառնալ քերական վարույթին նախաձեռնվել է քերական վարույթ, ինչ որ կողոցյան ատկանիշներով, իշխանությանը չեն տարկվելու ատկանիշներով եւ նաեւ սپانության։ Իսկ եթե սپانության մասով վարույթ կա, կա ձերբակալված անձ։ Որովհետեւ եթե մենք կործ չունենք խուտիգանության հետ, եթե մենք կործ չունենք ավելի դեթեւ հանցանքների հետ, մենք կործ ունենք կոնկրետ մարդուն աբորտի կյանքից ձգելու ಪಾստի հետ եւ դա շատ ագնարու է։ Որով է դեմ նորից են կրկնում։ Այդ մարտու վրա կրակել են կրսկավանդակին, ինքն ֆորում երկու հrazենային վնասվածքի հետ կա։ Էդմարտու վրա բռնության հետ կեր կան։ Էդբարտուն ծուց չտրվել առաջին բուժօգնություն։ Էդմարտուն դակամբ յեղել է խոշտանգում նույնն է շուտի չի, зерկերից, ձեռնախ շերտաներով կաբելեն զաբորին։ Հասկանում եք, այստեղ շատ-շատ հարցեր կա։ Խնդրում եմ, եկեք եկ, վստակ եկ, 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 պահանջեք։ եկ, Բացադրեք, որովհետև իրականում շատ ագնարույ է, որ կա ժողովտար Երջում պաստիոնում նման թե պիցեդո միան նշանակ ոստիկանության պետը հրաժարական կտա գուցե մի քիչն է արդեն ծույլները որինակ վերը որոշել նաև կյանքին հրաժարական տալ ես սեզանես դա չեմ պահանջում նորմալ Երջում կլինեին մի խումբ ձերպակալված անձիք սկսած նրանից ով որ այդ բարեկի զենքեր վստահել ով որ դրա հետ պարամունքները էլ տարի Ոᱪս այսօր մենք դեռևս չենք իմանալ ոչ ծեր հայ ժառանգանի մասին, ոչ որևէ մեկի երբակալության մասին, ոչ էլ կոնկրետ քերական վարույթ իրականացնելու մասին։ Ավելին ասեմ, իմ ունեցած տվյալներով քաղաքացուն գնդակահարած, դիմահար գնդակահարած པ་րեգը այս բայնը ազատության մեջ է։ Ինչու է քողել նրան ազատության մեջ։ Արդյոք ինքը չի խանգարելու քերական վարույթին։ Արդյոք ինքը չի փորձելու խուսափել քրյական վարույթից։ Կամ ես ձեզ այլ հարց ասեմ։ Կա որևէ երաշխիք, որ այս պահին, վշտի պահին այդ մարդու ընտանեկի անդամներից, ազատներից որևէ մեկը, ինչ որ մի պահի չի հայտնաբերի եւ չի վրեժխնդրի լինի։ Տավյալ ոստիկանից Ուրեմն դեպիս եկ ասում եմ, իշքան փաստեր նորից ուզում եմ կրկնել։ Երկու քարագոց։ Քարագոցի պային կացիդը չի եղել իրա մոտ։ Ծնոտը կոդրված է։ Բռնության հետքեր աrcա են։ Իրեն կաբելեն վիրավոր վիճակում։ Փարիսպից։ Չնայած Փարիսը եղել ոնց, որտեղ զաբոր եղի։ Բայց այդ կանից հետո մի հոգի կոն է երկու ամսով կալանավորված չլիներ։ Թե պայելեք, որ Ուսունենալով, որ ինչ որ մեկը վրեժխնդիր կլինի, հետո գelnեք կհայտարարեք, որ այ տեսեք, ոստիկանին սփանեցին, որովհետև իր աճարայություններ իրականացնում եւ այլն, թեման լողոզեք, ասված մակրեք, հանրությանը փորձեք հանգստացնել, որ միսի հանրությունը նստի եւ սպասի ծեր աշխատագիտների հաջորդ հանցագործությանը։ Ահա մի հարց եմ ուզում հղել ոստիկանության ու ու պետին, նույնիսկ դեպքում նաև Կոտայքի մարզի վարչության պետին, խնդրեմ։ Չեմ ճանաչումովը, բայց հստակ պատասխանեք։ Աստ լուրերի, ասում են, որ հահազանգած աղջիկը եւ իր մայրը դեպքից հետո գնացել են մի քանի անգամ ոստիկանության բաժին՝ լաց լինելով։ Ասել են, որ իրենք 기շերները չեն կարողանում քնել, որովհետև իրենց պատադրված ցուցմունքներում ը քրվել է այն, ինչը իրականում չի եղել, որ այդ մարդիկ շատ ծաներ են տանում, խղճի խայտ են զգում, որովհետեւ իրենք էլ շատ լավ գիտեն, որ այդ տեղից հնարավոր չէ քողություն անել իրենք էլ։ Բնականաբար տեսել են ան անմարտկային վերաբերմունքների ինչի մասին ես ցեզ հարցադրումներ ու գծի։ Խնդրում եմ նաև ես հարցին պատասխանել։ Արդյոք այդ կինը եւ աղջիկը չեն գնացել ոստիկանության բաժին մի քանի անգամ։ Եվ լացակումատ չն ողոքվել, որ իրենց ծուսմունքների իրականացան չհամապատասխանում։ Էս բային էս վայել Ղազարյանին, որևէ հարց ունեմ։ Հիմա ուզում եմ հարցը ուղղել Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանին։ Իրգելի դեսպան, մենք ձեզ ինչ էին կարել։ Կհիշասնենք, մեր մեղքը ո՞ն էր, որ դուք մեր հետ էսքան ժամանակ վարվել եք։ 2020 թվականին դուք 18 թվականին դուք մի անգիշտ on ıշքան աներով հա բացասական երևույթներով մարդ կար գերեցեք կապեցեք մեջ գլխուն ով մեզ լիքը վնասներ տվեցի դա ամեն ինչը քիչ էր հիմա այլ մի քանի 100 անգիշտ եք ել փաթատել մեջ գլխին Երagainum խնդրում եմ, եթե հայ այժմ հայաստանի հանրապետության քաղաքացին ինչ որ բան է արել, որը առժանացել է այսպիսի ծանր վրեժի, խնդրում եմ մեզ ասեք։ Ինչի դուք բերեցիք այս բարեկներին պատահեցիք մեր գրքին։ Այս կան անկիշտ։ Հայ այս ընդեղ մាត հարցադրում էր էի ուզում անել Վայղազարյանին, շատ լավ հիշեցի։ Այնտեղ հարօտագրության մեջ նաև նշված էր, որ ա, չի ընտարգվել օստիկանների օրինական պահանջին Պարո վայ Ղազարյան Այես որ հիմա տանիս ցուս կա մեքենան նստեմ ու կնամ ճանաբարին པարեկ տեսնեմ ես արդեն անկախ ինձանից կսկսեմ այդ པարեկի նկատմամբ ունենալ շատ բացասական վերաբերույթ որովհետև ինքն էլ ձեր համադասարցուպես շատ անտիպաթիա է շատ անկիծ է շատ լկտի է նու հիմնական մասը համարեմ ասում անտաստիրագի Իս կամ որևէ երաշխիք կամ կամ որևէ աբացույց, որ հենց ձեր բարեկներ այդ մարդուն հունից չեն հանը, որովհետև դես եկեք մենք հասկացանք, որ շատ կասկածելի էր, նորից անդրադառնամ հարգելի ժողովուրդ, կներեք, որ նորից եմ կրկնելու, բայց շատ կարևոր է, նորից այսպես հերթով կանգ։ Ասում են, մարդը գնացել է կողություն անելու, բայց չկա որևէ աբացույց, որ ինքը կողության համար է գնացել ու չկա տարածքում որևէ բան, որը հնարավոր էր կողանալ։ Հետևաբար շատ հնարավոր է, այդ մարտը կնացել էր, բնական կարիք հոգալու, որը ոչ ոք չի կարող հակառակ դես պահին ինք համոզել։ Հետո, ինչպես հասկացանք, այդ մարտում մոտ կոնե կրագելու պահին կացին չեր եղել։ Ու այդ մարտու առնելի վրա կա երկու հրազանային վնասվածքի հետք։ Մի կրագոցով երկու ցակ չես սպացի։ Ամենայն դեպս այդ գլոկ տեսակի ադրժոնագով Որ շոշտական չի եղել, որ ասենք շեշմա է գնացել։ Հետո այդ մարտուն Ձերկերին կա Ձեռնաշղթայի հետ կեր։ Կա ինֆորմացիա որ այդ մարտուն կապելենան մարդկային վերաբերվում կեն ծուստվել։ Թողել են միջև առնական լինել առաջ բժշկական օգնություն չեն ծուծա վերել։ Այսինքն հասկանում ենք, չէ՞ ինչ վատ բան է տածվել։ Ծնոտը կոդերված է։ Լիկը վնասված է։ ինչու էս պայն ուրիշ բան չեմ ավելացնում հույս ունեմ որ իմ հնջեցած հարցերի կունեմ մի մասին կպատասխանի Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությունը հույս ունեմ որ այդ մի մասին պատասխանելուց կունեմ 1 մասով հերքում կտա բայց հույս ունեմ որ այս դեպքը չի կրկնվի քանի դեռ էս Եգրում պաշտոնավորում է վայ Ղազարյանի համաձայն անկերտ անտասիրակ սրբություն ունեցող հայրենիք ունեցող հայած անznavorություն ով հայաստանի հանրապետության քաղաքացիություն դարձրեց tuganki tzedi սپانելու մատերիալ շնորհակալն բոլորից ուզում որ հաջորդ հանդիպումը կլինի արդեն հայաստանի հանրապետության իշխանապահության համար պայկարի մեջ որովհետև ինչպես ասում էր լուսահոգի Արմեն Գրիգոիրյանը, սրան պետք է փոխենք, որբիսի մարդ չմեռնի, որբիսի հողեր չտան, ցավոք եւ մարդիկ են շատ մեռնում եւ ցավոք ստի, այլևս նույնիսկ տալու ող չկա։ Աստված բոլորիդ է սիրել ընկերներ։